Ամսի 28-ին գնացել եմ Վայենկոմատ, 28-ին տարերեն Քելբաջար, Կամավոր եմ. Սեպտեմբերի 28-ին. Հա, սեպտեմբերի 28-ին Կամավոր եմ գնացել, չեմ սպասել, որ կանչեմ. Ստացել եմ զենք եւ գնացել բան Քելբաջար. Ամսի 2-ին վիրավորում եմ ստացել, բարձրացել պոստեր. Բազմաբեկորային վիրավորում է եղել, կորցրել եմ աչքս, տեղափոխել են Աստղիկ բժշկական կենտրոն։ Այդտեղ վիրահատել եմ, պարկել եմ 12 օր եւ դուրս են գրել։ Աչքիցս բացի մարմնից վրա կա բազմաթիվ բեկորներ, որոնք հեռացրել են, դեմքիցս հեռացրել են ռազդանում, մնացածը դեռ մնացել է։ Սկսած իմ ակնոցներից մինչև որոշ դեղորակ ես եմ գնել, ջի դրամադրել պետությունը, դիմելով սոց նախարարություն, որ հասկանամ ինձ ինչ օգնություն, ինչ աջակցություն է հասնում, սոց նախարարության աշխատող Աշխեն Դավթյանը ինձ պատասխանում է, որ դու մեր համար չես կռվել, դու քո համար ես գնացել, մեր համար կռվողները կռվում են։ Աստղիկ բժշկական կենտրոնում ինչ միջամտություն են արել։ Աչքիս ասկոլկեքն են հեռացրել Աստղիկ բժշկականում։ Դեմքիս վրա գտնվող ասկոլկեքը ոչ մի ասկոլկի չեն կպել, մենակ աչքիս ասկոլկեքը։ Իսկ ինչի դեմքիդ վրա ինը չեն հեռացրել։ Դե իրանց պատճառաբանությամբ ասում էին, որ դեռ ժամանակը չի, բայց ես որ վերադարձա Ռազդան, հենց նույն օրը բժիշկը տեսնելով դիմացանոթային նույն օրը վիրահատեց։ Հեռացրել են 5 հատ։ Ոտքիս վրա կա 2 հատ, որի բժիշկները ասելով չեն կարող հեռացնել, նույնը ձեռքիս մեջ։ Իսկ որովայնի շրջանում ճիշտ ասած չգիտեմ քանի հատ կա, բայց շատ կա։ Գլխիս հատվածում էլ կա ասկոլկիկ։ Երկու հատ էլ գլխիս վրա։ Դեղորայք աչքի համար օգտագործում եք։ Օգտագործում եմ, քսուկ եմ օգտագործում, այդ երկորը մեկ այդ քսուկը ես եմ առնում։ Ինձ չի տրամադրվել, այդ ես առել եմ։ Հիվանդանոցում գտնվելու ընթացքում տրամադրել եմ, բայց հիվանդանոցից հետո ես առել եմ քսուկ։ Իսկ բժշկական Աստղիկ բժշկական կենտրոնում այդ 12 օրվա ընթացքում որևէ դեղորայք կա, որ ասել են, որ դու առնեք, ոչ թե ասենք հիվանդանոցի կողմից հատ։ Այո, նման դեղորայք մի հատ եղել է, քթիս հետ կապված, քթիս համար դեղորայք եղել է, որ ես ինքս եմ գնել։ Ներկացել են Վայենկոմատ։ Հարց տվել, թե պետությունը ինչի համար չի հետաքրքրվում մեզանով, այսինքն նման ինպես նման բազում վիրավորներ։ Դե մինչև այս պատերազմի վերջանալը իմ նման ինպես վիրավորները ինչով են զբաղվելու, ինչով են ապրելու, իրենց հետակա բուժումը ո՞նց է լինելու։ Բայց ինձ պատասխանում է, որ ես քեզ լիովին հասկանում եմ, ես չեմ կարող քեզ պատասխան տալ։ Ուղղորդումը գլխավոր Վայենկոմատ Աբովյան։ Ներկայանում եմ Աբովյանի գլխավոր Վայենկոմատ նույն պատասխանը։ Ինչ տվեցին Ռազդանում, նույնը տալիս են ինձ բանում Աբովյանը։ Տալիս է ուղեգիր ընդամենը, որ ես ներկայանամ Երևանի բժշկական կենտրոն ստուգվելու համար։ Հիմա քո խնդիրը ո՞րն է առողջության հետ կապված։ Իմ խնդիրը առողջության հետ կապված, ունեմ ցավեր աչքումս, թող իմ վրա գտնվող բոլոր ասկոլկաները հեռացնեմ, որ ես դեկուս մի աչքով, դեկուս տենց կիսատ դառնամ նորմալ կայուն առողջ մարդ։ Իսկ ինչ վերաբերվում է իմ բողոքնա, մեր պետությունը ընդհանրապես չի զբաղվում վիրավորներով։ Ինչ էլ որ անում են, ինչ էլ որ ասում են, դա սաղ բոլ ամբողջը ես անցնանում։